Որովհետև իհարկե մեծ սիրով ու հարգանքով շնորհավորում եմ բոլոր քաղաքացիների Ամանորը եւ քանի որ ամեն տարի երևի մինչեւ հիմա այս 30 անկախության տարիների ընթացքում բոլորը առաջինը մաղթում էին խաղաղություն պետությանը եւ իհարկե մարդկանց, բայց այդ տենց երազանք էր, որին ոչ մեկ չէր հավատում, չէր սպասում։ Այս անգամ շատ ավելի հանգիստ խղճով, շատ ավելի հանգիստ տրամադրությամբ ես մաղթում եմ ոչ թե խաղաղություն, այլ այդ արդեն իսկ ձեռք բերված խաղաղություն, խաղաղության ամրապնդումը եւ այդ խաղաղության շնորհիվ նորանոր ձեռքբերումներ եւ պետությանը եւ իհարկե մարդկանց, ու ես վստահ եմ, որ այդ ձեռք բերված խաղաղությունը անդրադառնալու է նաեւ մարդկանց ներսում, այսինքն մարդիկ դառնալու են էլ ավելի խաղաղ, այդ խաղաղությունը արտահայտվելու է իրանց ընտանիքներում եւ մենք շատ ավելի բարի, ավելի հանդուրժող, ավելի խաղաղ ենք լինելու։